Գիտեք, իմ համար Երևանի ավականի ընտրության ուրակար գոյություն չունի, իմ համար, ոչ թե մեր քաղաքական ուժի համար, նա մեր քաղաքական ուժը հանրապետականը չի քննարկել այդ հարցը, այդ մամուլում գրված բաները, դրանք սաղ անհետեցություններ են, մարազմա, առհասարակ, որևէ, նույնիսկ խոսակցություն չի եղել Երևանի ավականի ընտրությունների. Պետությունը քանդվում է, թուրքը մտնում Արցախ, Նիկոլ հրաժարվում Արցախից, գնում է թուրքերի հետ ախպերության, նվաստացուցիչ, մենք մտածենք ինչ-որ այլ օրակարգի մասին, իմ համար դա երկրորդական օրակարգ է, գոնե այս փուլը։ Մեր համար կա մի օրակարգ, Հայաստանի անկախության պահպանումը, Արցախի ինքնորոշման իրավունքի պահպանումը և Նիկոլ Փաշինյանի հակապետական ռեժիմի հեռացումը։ Սա է, կրկնում եմ, մի հուսահատվեք, պետք է պայքարենք, որովհետև պայքարի այլ ընտրանքը դա հանձնվելն է, իսկ հանձնվելու հոմանիշն էլ դա լավ բան չի։ Այո, լավն ու բարին, մենք պահքի մեջ ենք, Հայաստանը հարյությունը առնելու, Արցախը հարյությունը առնելու, հայ ժողովրդի արգադնել չի չորացել։ Լի այդ մարդիկ չեն կոր, այդ 400,000-ից ավել մարդիկ, որ դեմ են, այդ 500,000 մարդիկ, որ դեմ են քվեարկել Նիկոլ Փաշինյանին, այդ մարդիկ կան, չկա մարդ, որը դեմ է քվեարկել Նիկոլ Փաշինյանին ու այսօր իր կողմնակիցն է, կան մարդիկ, որ այդ 680,000-ից կան 10,000-ավոր մարդիկ, որոնք դեմ են, կողմ են քվեարկել Նիկոլին ու այսօր իրան դեմ են, ինչու, որովհետև այո, շատ ճիշտ է նշվում, որ 21 թվականի հունիսյան ընտրություններին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Նիկոլի գլխավորությամբ խաբեց այս ժողովրդին։ Ինչ ասեց, ինքը խոսեց ինքնորոշման իրավունքի մասին, ինքը խոսեց Շուշիի և Հադրութի դեօկուպացիայի մասին, բացեց ընտրությունը, ինքը խոսեց խաղաղության օրակարգի մասին, բայց ընտրությունն ավարտվեց, ինքը վերարտադրվեց, մոռացավ, որ Շուշին օկուպացված է, մոռացավ, որ Հադրութը օկուպացված է, մոռացավ, որ Արցախի ինքնորոշման իրավունք կա, այլ հակառակը Ալիևից ավելի լավ փորձեց հիմնավորել, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, չի լինելու, հայկը հաղթելու է բելի։ Տեսնում ես։